Սիրելի ընկերներ, այսօր մենք կխոսենք նորագույն տեխնոլոգիաների կարևորության մասին, առանց որոնց անհնար է արդյունավետ գյուղատնտեսություն վարել։ Այսօր արդեն նորագույն գյուղատնտեսությունը լուծում է բազմաթիվ խնդիրներ։ Օրինակ, դուք գիտեք, որ բնական աղետներից որքան է տուժում գյուղատնտեսությունը, այն էլ Հայաստանի նման մի երկրում, որտեղ լեռնային, նախալեռնային եւ ինչու՞ չէ նաեւ արարատյան հարթավայրում հաճախակի են ցրտահարությունները, կարկտահարությունները, որից որ տուժում է բերքը, նույնիսկ լինում է տարի, երբ որ ֆերմերը ընդհանրապես եկամուտ չի ստանում։ Տեսեք, երբեմն նորագույն տեխնոլոգիաներ, երբ որ ասում ենք, մարդիկ ավելի շատ պատկերացնում են սարքավորումներ, չգիտեմ, միայն համակարգչային կառավարում եւ այլ, բայց այս տեսեք մեր կոնկրետ այստեղ գտնվող այգին ընդամենը հակակարկտային ցանցի միջոցով լուծել է մի շարք խնդիրներ եւ շատ լավ է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում գնալով շատ շատերն են ցանկանում իրենց հողատարածքներում տեղադրել հակակարկտային ցանցեր։ Ինչ խնդիր է լուծում հակակարկտային ցանցը։ Տեսեք, առաջինը, որ պաշտպանում է բույսերը կարկտահարությունից։ Դուք գիտեք, որ այս տարի կարկտահարությունը կարելի ասել աննախադեպ էր, ինչպես նաև աննախադեպ էին հորդառատ անձրևները, սակայն բացի կարկտահարությունից այն նման հակակարկտային ցանցերը պաշտպանում են նաև թռչուններից, այսինքն երբ որ օրինակ հատապտուղները, տեսեք այս ներքևում կան հատապտուղներ, երբ որ հասունանում են, առաջին հերթին թռչունները սկսում են երամներով կարելի ասել հարձակվել այս հատապտուղների վրա եւ բավականին մեծ վնաս են հասցնում բույսերին։ Այդ պատճառով այս դեպքում թռչունների վտանգը հասցնում ենք նվազագույնի։ Երկրորդ շատ կարևոր հատկությունը հակակարկտային ցանցերի, որ նրանք շոգ ամիսներին, ասենք հուլիս-օգոստի ամիսներին ստվերացնում են այգիները եւ այդ դեպքում այդ ստվերացման շնորհիվ մեր մոտ շատ բանջարեղեններ եւ հատապտուղներ շարունակում են իրենց վեգետացիան։ Մի շատ կարևոր հատկանիշ, այս ցանցերը պաշտպանում են նաեւ բույսերին վնասատումներից։ Այնպես որ եթե հնարավոր է, կարող ենք նույնիսկ փոքր տարածքների վրա տեղադրել հակակարկտային ցանցեր եւ այդ դեպքում դուք փոքր տարածքից, ասենք 200-300 մետրից կարող եք ստանալ ավելի շատ եկամուտ, քան ավելի մեծ հողակտորներից։ Կարկտահարությունը ոչ միայն վտանգում է բույսերի ապրանքային տեսքը, այլև խիստ վատացնում է պտուղների որակը։ Հաջորդը երևի հետաքրքիր է, որ կաթիլային ոռոգման համակարգերն են մեծ դեր են խաղում եւ մենք այս դեպքում ջրում ենք բույսը եւ ոչ թե ամբողջ հողատարածքը։ Դուք գիտեք, որ կաթիլային ոռոգումը բավականին խնայում է ջուրը եւ արդյունավետությունն է բարձրացնում։ Տեսեք, եթե ակոսներով ջրելու դեպքում մենք ամբողջությամբ ջրում ենք, նույնիսկ բույսերը որոշ ժամանակ ամբողջ արմատային համակարգը մնում է խոնավության մեջ, ապա բավականին մեծ վնաս է հասցնում։ Տեսեք, այստեղ կաթիլային ոռոգումը ինչու է երկրորդ լարից, շպալերային համակարգն է այստեղ, շպալերային համակարգը, որոնք հիմնականում ծառայում են հատապտուղներին, այսօր այգիների մեծ մասում, այսինքն հատապտուղների տնկանների մեծ մասում այս շպալերային համակարգն է, իսկ խողովակը դնում ենք հենց լարի վրա։ Ինչու համար այս դեպքում ոչ միայն ոռոգում ենք հողը, այլև ստեղծում ենք միջավայրը խոնավացնում ենք եւ օդի հարաբերական խոնավությունը որոշակիորեն կարգավորում ենք։ Միայն մի բան, որ բավականին են շատ են հարցնում ֆերմերները, ինչ անեն, եթե խցանվում են այս անցքերը։ Դուք գիտեք, նախ ամեն դեպքում միշտ պիտի անցքերը լինեն վերև խողովակների, որպեսզի այն նստվածքը այն կոշտ ջրի, այսինքն կրային նստվածքը ծանր մետաղների եւ այլ լինեն ներքևում։ Սակայն եթե ինչ որ
կերպ արդեն խցանվել են, դուք կարիք չկա այդ խողովակները անմիջապես հեռացնեք ձեր հողամասից, մանավանդ եթե նրանք դեռ չեն պատռվել, դեռ չեն վնասել։ Պարզապես բակերի մեջ են, ես գիտեմ, որ հիմնականում կաթիլային ոռոգում ունեցողները օգտագործում են ջրի բակեր, պարզապես այդ ջրի բակերում մենք ավելացնում ենք ազոտական թթու կամ ծծմբական թթու, որոնք էլ իրենց հերթին մաքրում են այս աղակալված խողովակները։ Նշեմ, որ ինչպես նկատեցիք, նորագույն տեխնոլոգիաները կամ այսպես կոչված խելամիտ տեխնոլոգիաները բավականին շատ են այստեղ, եւ դրանցից մեկը ես ցանկանում եմ նշել, տեսեք, էլեկտրական պարիսպներն են։ Մենք ընդհանրապես տեղադրել ենք սյուներ եւ տեսնում եք լարերը, որոնց միջով շատ թույլ հոսանք է անցնում, ավելի շատ հաճախականությունն է բարձր եւ սկսած փոքր կենդանիներից, տեսնում եք 5 շարք է ինքը, սկսած փոքր կենդանիներից առնետներ, նապաստակներ, աղվեսներ, շներ չեն կարողանում թափանցել ներս։ Ես նշեմ, որ այս էլեկտրական պարիսպները անվտանգ են նույնիսկ փոքր կենդանիների համար, այսինքն որևէ կորուստ չենք ունենում, փոխարենը նրանք երկու անգամ փորձելով մուտք գործել տարածք, անմիջապես հեռանում են։ Շատ կարևոր է այստեղ նաև արևային վահանակները, այլընտրանքային էներգիայի աղբյուրները, կոնկրետ մեր դեպքում ունենք այս տարածքում բավականին մեծ 40 կիլովատ հոսանք, սակայն մեր հոսանքատար բազմաթիվ սարքավորումներ, ինչպիսիք են լարերը, ինչպիսիք են ոռոգման համակարգը, ամբողջությամբ աշխատում են արևային էներգիայով։ Եթե դուք ցանկանաք ունենալ էլեկտրական պարիսպ, ընդհանրապես, եթե չեմ սխալվում, 1-2 վահանակը բավարար է մեկ հողամասի ամբողջ հոսանքի հարցերը լուծելու համար, այնպես որ դրանք այնքան էլ թանկ տեխնոլոգիաներ չեն եւ կարող եք ներդնել ձեր տնտեսություններում։ Եթե նկատում եք, տարբեր կողմերում անընդհատ արևային լույսեր են, ինչու համար, տեսեք, եթե դուք ունեք կաթիլային ոռոգում կամ ընդհանրապես ոռոգում եք ձեր տարածքը, հիմնականում աշխատում եք երեկոյան ուշ, նույնիսկ գիշերը, երբ որ ավելի նպաստավոր է ոռոգման համար։ Այդ ժամանակ կարող եք այդ արևային փոքրիկ վահանակները, այսինքն լույսերը, տեղադրել ձեր հողամասի տարբեր հատվածներում, որպեսզի եւ ձեր աշխատանքը հեշտացնեք եւ չվնասեք բույսերը։